Գլուխ 132՝ Շտապել օկնության։ Դավթի մորթիկ դաշտում մի եգիպտացի տղա բռնեցին եւ վերցրին իրենց ծiroջ մոտ։ Տղային կերակրեցին ջուր ու ճորմիրք տվեցին, նա ուժերը վերականգնեց, որովհետեւ 300 գիշեր ոչ հաճ սերկերել ոչ էլ ջուր խմել։ Պատանին սկսեց պատմել, որ ինքը Ամաղեկացու ցարա է եւ Տերը նրան ᱞekkել է, որ հենց երրորդ օրն է որ հիվանդ։ Նա պատմեց նաև, որ ամաղեկացիները գրাকী են մատնել սիկեղակը։ Դավիթը հարցրեց, թե կառաջնորդի արդյոք իրեն ելույզակների մոտ։ Եգիպտացին ասաց նրան. «Երթվիր, որ ինքս ճես սփանի, ճես հանձնի իմ ծիրոջ ձերքը, եւ ես քեզ ելույզակների մոտ կառաջնորդեմ»։ Թղան նրան տարավ այն վայրը, որ խրաղջանկ էին անում ամաղեկացիները ծրված ամբողջ դաշտում։ Դավիթը կոտորեց բոլորին։ Ոչ մի տղամարդ չբրկվեց։ Միայն ուխտերը հետած 400 երիտասարդներ փախան։ Դավիթն ազատեց գերիներին, նա ապրեց նաև իր երկու կանանց, առավ բոլոր հոտերն ու արջերը եւ տարավ ավարի արչեվից։ Դավիթը հոգնած ու ուժասպառ հասավ այն 200 զինվորերին, որոնք մնացել էին Բոսոր հեղեգատի այն կողմում։ Նա հարցուփորձ արեց նրանց առողջության մասին։ Դավթի հետ պատերազմ գնացած մարդիկ ասացին՝ Քանի որ նրանք մեզ այդ չէ կան ոստի մենք մեր փրկած ավարից նրանց բաժին չեն կանի։ Ամեն մեկը թող vertexListն իր կնոջ նորթիներին ու հեռանա։ Դավիթը չհամաձայնեց եւ ավարը հավասարապես բաժանեց բոլորին ասելով՝ «Տերը ինձ ձերքն է մատնել Երուսաղեմերին։ Պահապանների բաժիննա հավասար պետք է լինի պատերազմ գնացողների բաժնին»։ Ավարը հավասարապես պետք է բաժանվի։